Մեկ տարի առաջ վերականգնված հայ-հունգարական դիվանագիտական հարաբերությունները նոր փուլ են մտնում։ Հարաբերությունների խզումից 11 տարի անց Բուդապեշտից բարձրաստիճան պաշտոնյա է եկել Երևան։ Ողջունում եմ ձեզ եւ ձեր գլխավորած պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունում։ Հարգելի պարոն նախարար, ինչպես դուք ասացիք, այս այցելությունը վերջակետ է դնում տասնամյակի ընթացքում ընթացված հարաբերություններին։ Հունգարիայի սկանդալային վարչապետ Վիկտոր Օրբանը առ այսօր առնվազն հրապարակային կերպով ներողություն չի խնդրել Մարդասպան Սաֆարովին Ադրբեջանին հանձնելու համար, սակայն հատկապես 44-օրյա պատերազմից հետո Բուդապեշտը Երևանի հետ այրված կամուրջները նորոգելու փորձեր արել է, աջակցելով անգամ հայ գերիների մեկ խմբի վերադարձին։ Հարաբերությունները պաշտոնապես վերականգնվեցին 2022 թվականի ավարտին Լեհաստանում ԵԱԿ նախարարական համաժողովի ընթացքում։ Երկկողմ օրակարգ, հումանիտար հարցեր եւ տարածաշրջանի անվտանգություն։ Միրզոյանի խոսքով Հարավային Կովկասում երկարատև եւ մեր ժողովրդի համար արժանապատիվ խաղաղության համար կենսական է ապահովել ուժի կիրառման եւ այլատյաց քաղաքականության բացառումը։ Ակնհայտ է, որ տարածաշրջանում հարատև խաղաղությունը պահանջում է տարածաշրջանի բոլոր երկրների հանձնառություն եւ գործուն քայլեր եւ հրաժարում առավելապաշտական կրտումներից։ Դա հնարավոր է անել, հնարավոր է հասնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայուն խաղաղության պայմանագրի կնքման, եթե միանշանակ լինի Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը եւ իրականացվի երկու երկրների սահմանների դելիմիտացիա, 1951 թվականի Ալմաթայի հռչակագրի եւ ԽՍՀՄ ամենաթարմ քարտեզների հիման վրա։ Համաշխարհային անվտանգությունը սառը պատերազմի ավարտից հետո վատարագույն վիճակում է, ասում է Հունգարիայի արտաքին գործերի նախարարը։ Բուդապեշտը ձգտում է խաղաղ կարգավորման ելքեր գտնել բոլոր հակամարտություններում։ Մենք կողմ ենք խաղաղությանն ու խաղաղ կարգավորմանը նաև այստեղ, մանավանդ որ Կովկասյան տարածաշրջանը հատկապես կարևոր է Եվրոպայի համար։ Մի կողմից դուք Եվրոպայի հարևանն եք, մյուս կողմից կարող եք մեզ օգնել շատ կարևոր խնդիր լուծել։ Եվրոպան երկար ժամանակ է բախվում է էներգակիրների ճգնաժամին։ Մենք էներգիայի նոր աղբյուրների կարիք ունենք, իսկ Կովկասը այն տարածաշրջանն է, որտեղից հնարավոր է էներգիայի նորանոր աղբյուրներ ստանալ։ Դրա համար ցանկանում ենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը հնարավորինս արագ կարողանան ստորագրել խաղաղության համաձայնագիրը, որը կերաշխավորի տարածաշրջանում կայուն խաղաղություն ու կապահովի տնտեսական զարգացում։ Տեղահանված արցախցիներին օգնելու համար Հունգարիան Հայաստանին կհատկացնի ևս 40 միլիոն ֆորինտ, մոտ 100 000 եվրո։ Ես այսօր խնդրեցի պարոն նախարարին, որպեսզի ինձ թույլ տա Երևանում բացել Հունգարիայի հյուպատոսություն։ Կխնդրենք վիզա էր հունգարական ավիափոխադրողին ավելացնել նաև Բուդապեշտը թռիչքների ուղությունների ցանկում։ Ուշագրավ էր Սիարտոյի հայտարարությունը, որ Հայաստանն ու Հունգարիան արդեն բազում հարյուրամյակներ քրիստոնեական երկրներ են և որ հայ եկեղեցին շատ կարևոր դեր է խաղացել երկկողմ կապերը վերականգնելու գործում։ Մենք հունգարացիներս հպարտությամբ ենք ասում, որ քրիստոնեական պետականություն ունենք ավելի քան 1000 տարի։ Հետո գալիս ենք Հայաստան, տեսնում քրիստոնեության ձեր պատմությունը և ավելի համեստ ենք մեզ պահում։ Քրիստոնեության մասին այս հայտարարությունն անում է մի երկրի ներկայացուցիչ, որի վարչապետը անձնական ջերմ հարաբերություններ է պահում Թուրքիայի և Ադրբեջանի բռնապետների հետ։ Ավելին, ըստ որոշ աղբյուրների, առաջիկայում Հունգարիան պատրաստվում է դառնալ Թուրքական պետությունների միության անդամ, որտեղ առայժմ ունի դիտորդի կարգավիճակ։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։